ամենից լավ տունը Հովանես Թումանյան, ընտեղ որ հովը խաղում է ազատ ու ջուրն աղմուկում անվերջ փրփրում, ընտեղ իր բարի, իր սիրող մոր հետ մի շատ անհանգիստ տղա էր ապրում, մի գորշ խրճիթում, մի հին խրճիթում, գետի եզերքին ծառերի տակին, մի օր էլ եկավ անհանգիստ տղան, կանգնած իր բարի, իր սիրող մոտեմ, «Մայրիկ, այստեղից պետք է հեռանամ, միակ ձանձրել տեղը, որ գիտեմ, այս գորշ խրճիթն է, այս հին խրճիթն է, գետի եզերքին ծառերի տակին, թող գնամ շրջեմ աշխարհից աշխարհ, ճամփորդեմ լավ-լավ տներ տեսնելու, ամենից լավը ընտրեմ մեզ համար, գամ քեզ էլ առնեմ ու փախչենք հեռու, այս գորշ խրճիթից, այս հին խրճիթից, գետի եզերքին ծառերի տակին»։ Ու գնաց երկար թափառեց տղան, մեծ ու հոյակապ շատ տներ տեսավ, բայց միշտ ամենտեղ պակաս էր մի բան, ու հառաչելով ետ վերադարձավ, «Էն գորշ խրճիթը, էն հին խրճիթը, գետի եզերքին ծառերի տակին, գտա՞ս զավակս»,  հարցրեց մայրը, ուրախ նայելով իր տղի վրա։ «Ման եկա մայրիկ աշխարից աշխարհ, ամենից սիրում լավ տունը որ կա, այս գորշ խրճիթն է, այս հին խրճիթն է, գետի եզերքին ծառերի տակին»։